Ծրագրողը պատմում է, որ ավելի քան 1 շաբաթ փորձում է տեղեկություն ստանալ, որը չի հաջողվել դեռևս։ Հյուրանոցներն ամենառիսկային օբյեկտներից են, արդյոք արտակարգ դրության պայմաններում համապատասխան վիճակի են բերվել դրանք, կեցության համար դիմողները ջերմաչափվել, սրանք վարակի տարածման ռիսկային օբյեկտներ են։ Կոմիտեն հետաքրքրվել կամ վերահսկում է արդյոք հյուրանոցների վիճակի վերաբերյալ, մասնավորապես Երևանում։ Գուցե կասկածի առիթներ են եղել, որոնք դուրս են մնացել ուշադրությունից, ի վերջո տվյալներ կան, թե մնացողները որտեղից և երբ են եկել, նման տվյալների հավաքագրում արվել է թե ոչ, ասել կուզեմ միշտ խոսում ենք խանութների, սրճարանների եւ այլ օբյեկտների ռիսկային լինելու մասին մոռանալով հյուրանոցները։ Կորոնավիրուսի ակտիվացման, այսպես առավել տարածման առաջին իսկ օրից մենք հավաքագրել ենք այն զբոսաշրջիկների ցանկը, որոնք տարբեր հյուրանոցներում են տեղակայված։ Հյուրանոցային տնտեսությունները ստացել են համապատասխան ցուցումներ, ինչ անել ջերմություն հայտնաբերելու դեպքում, իրենց հետ այսպես փոխանակվել են առողջապահության նախարարության թեժգծի տեղեկատվությունը, որով նրանք կարող են կապաստատել։ Այս պահին կարող եմ ասել, որ վերջին տվյալներով Հայաստանում զբոսաշրջիկներ գրեթե չկան, բազմաթիվ հյուրանոցներ կոնսերվացված են, այսինքն իրենք այս պահին որևէ սպասարկում չեն իրականացնում, հետևաբար անհրաժեշտություն չկա այդտեղ որևէ բան անելու։ Այն հյուրանոցներում, որտեղ որ մենք ենք աշխատում, որտեղ որ մեկուսացումն է իրականացնում, առողջապահության նախարարության կողմից կատարվում են անհրաժեշտ միջոցառումները, ախտահանման, ջերմաչափման, ըստ անհրաժեշտության մեկուսացվածներին առաջին օգնություն կամ ընդհանրապես օգնություն ցուցաբերման, այս պահի դրությամբ որևէ խնդիր չունենք, նաև մտահոգությունն եմ հասկանում, որ անհրաժեշտություն առաջանում է ստուգել ամենուր, ոչ միայն խանութներում, ոչ միայն սուպերմարկետներում, այլ նաև միգուցե փողոցներում, հյուրանոցներում, այն բոլոր օբյեկտներում, որոնք այս պահին գործունեություն են ծավալում։